Ողջույն ձեզ։ Սիրելի ժողովուրդ, ուզում եմ անդրադառնամ մի քանի օր առաջ տեղի ունեցած դրվագին։ Ճիշտ է, իրենք քիչ են, բայց իրենց ասելու բան ունենք։ Հակաեղափոխականներ, դուք անցած տարի մայիս ամսին ստացաք ձեր պատասխանը։ Դուք Հայաստանում տեղ չունեք։ Դուք Հայաստանի Հանրապետությունում այլևս ոչ մի դիրք չունեք։ Նիկոլ Փաշինյանը թավիշով է փաթաթել, բայց Աստված շանի այդ թավիշը վերածվի, այս սպիտակ լենտը վերածվի կարմիր լենտի։ Գնացեք ուրիշ երկրներ, Թուրքիա, Ամերիկա, ուր ուզում եք գնացեք։ Դուք ով եք, որ Մոնթե Մելքոնյանին համեմատեք Սերժ Սարգսյանի հետ։ Մոնթե Մելքոնյան ազգային հերոս է։ Մոնթե Մելքոնյանի շնորհիվ մենք այսօր այստեղ ապրում ենք, կապույտ երկնքի տակ։ Դուք ով եք, որ համեմատեք Մամել Գրիգորյանի հետ։ Մոնթե Մելքոնյանի անունը մեր պատմության մեջ գրված է բրիլյանտե և ոսկե տառերով, չփորձեք սովերկել։ Մոնթե Մելքոնյանը ձեզանից մեկը չի եղել ու չի լինելու։ Կոչեմ անում, այլևս երբեք ոչ ոք, առավել ևս ոչ մի հակաեղափոխական, ՀՀ-ական, ՀՀ-ական, չգիտեմ ինչական չփորձի Մոնթե Մելքոնյանի անունը շարքի, այլապես դուք կզգաք հայ ազգի ուժը առանց թավիշի։ Մենք էլ այսօր այստեղ այս հրապարակից ասում ենք, որ այդ հերոսի կոչումները ինքներդ ձեզ տվել եք, մի հատ կրվով տղեկը լավ խոսք ունեն, իար մեդալ կուտան, ծապ կուտան, այդ մեթոդով այդ ձեր հերոսությունները մի արեք ստե ասեք, մենք ձեր նման հերոսներ չունենք, այդ ձեր մեդալները, պատվոգները, կվեկալեք ու կներդենք աղբամանները, ժողովուրդավորոշումով այր հերոսը, ու մենք մեր ազգային հերոսների անունները շուրթերիս ենք քնում, ոչ թե ձեր նման այդ անունների տակ մեր ժողովրդի